So what was your impression on the movie? I thought it was absolutely amazing. I was wondering as to how the story and the message of the genocide would come across, and it didn't disappoint at all. I thought it was done in such a compassionate way, based on history, based on fact, but also through the eyes of real people and families. And I think that strikes a chord with all of us, whether you have an Armenian heritage or not. It's hard not to relate to the people in the movie who were victims for a horrific act that happened 100 years ago. Սիրելի հերոստատի դողներ, արդեն իսկ հիմա դուրս է գացենք, պրոմս խոստում ֆիլմի շարժաբացկերեն, որը հիանալի ներգայացում էր։ Գուզենք նաև մեր հայրենագիտներու եւ քաղուտի զավակներու դպավորությունները ստանալ այս ամիսով։ Մեր հետ ունենք բարոն Հակոբ Քորթյան։ Ինչ է ձեր դպավորությունները, բարոն Հակոբ, այս գեղեցիկ շարժաբացկերեն։ Շատ դպավորիչ էր, իր բոլոր նարամասություններով անշուշտ, քիչ մը որոշ տեղեր այնպես պետք էր ներգայացվեր, մանավանդ Մուսալերան 40 օրեր անոնք որոնք արտածած էին իրական պատկերը չէր որ կներգացվի, բայց այդ բոլորին հետ մեկտեղ սկանչելի դպավորություն ցկեց մանավանդ ցեղասպանությունը իր բոլոր երեսներով գրեթե օն ներգա է։ Կգարցեք որ այսպիսի ֆիլմ գրնա ցեղասպանության կարոշական աշխատանքի մեջ դեր ունենա։ Դարողությամբ, այո, բավական մեծ դարողությամբ կգնա։ Շնորհակալ ենք։ Մեր հետ նաև ունենք Վիկենը Գրգին անգամ։ Վիկեն, ինչ է ձեր դպավորությունները այսօր այս ֆիլմին։ Հիանալիք մեկ ֆիլմն էր, ես մի շատ քարաչարեի, որ ամեն երդասարդ փոքրիկները կան եւ դիտեն, իսկապես լավապես կհասկանան ցեղասպանությունը, ապրիլի 24-ին մինչեւ ավարտը, ինչ բաներ է մեր ժողովուրդ անցած էր, ուրեմն շատ կքաչալեմ, որ ամեն մարդ կա, իսկապես շատ հաճելի մեկ ֆիլմն էր։ So what was your impression of the film? I think it was a powerful movie, certainly covered all aspects of the story in personal and of course the history side of it. I recommend that we should all be going with our friends and watching this movie with our family. It certainly brought back to my memory the life of my grandparents and what they had said, and I think it just brought everything to life and put it into the picture. Իսկ այժմ մեր հետ ունենք Հայր Սուրբը, Հայր Ներսես Հարությունյան։ Հայր Սուրբ, ինչ էր ձեր դպավորությունները այս սկանչելի ներկայացումեն ֆիլմեն։ Տպավորությունը նույնն է, ինչպես որ միշտ ցեղասպանության մասին որևէ պրոգրամ, ֆիլմ նայելը, նման է ցավի վրա նորեն վերքի վրա ձեռք դնելուն, վերքը ցավացնելուն, բայց մեզ համար այդ ցավը օգտակար է, որովհետև մենք ոչ միայն այդ ձևով կպահենք մեր հիշողությունը, այլև ապագայի համար ավելի հստակ ու ավելի անցյալեն սորված Քայլեր կրնանք մտածել եւ ունենալ։ Գարձեք որ այսպիսի շարժաբատկերներ մեր հայկական հարցի մեջ մեծ ծերակադարություն ունենան։ Ավելին ասեմ ցեզ, ես կհավատամ, որ մշակույթի միջոցով շատ ավելի մեծ տեղ կրնանք հասցնել մեր ազգային հարցերը, եւ ինչու՞ չէ, այս ֆիլմը կարծեմ մեկ կայլ առաջ պիտի տանա մեր հայկական հարցը եւ մեր հայ գաղութներու մեջ եւ օտարներու մեջ։ So if we could just get your pretty much your impression of the film and if there were any memorable moments that stuck out to you throughout. Yeah, it was a very moving, powerful film, and it really does give depth to what actually took place. What stood out? There were too many standouts, to be honest. Like the last scene, when the Armenians were going over the mountain ranges and they were fighting courageously with a handful of guns and rocks and with their bare lives, was pretty powerful. So, what was your impression of the film? Well, it's a beautifully shot film. I've never seen a movie like that about the plight of the Armenians, and something about obviously my half of my family is from Armenia, so it's something that's very important to me. So obviously I could hear the emotion in the movie. So it's something that I really encourage everyone to go watch. And I'm married to a girl of a Korean background, and I'll definitely bring her here. And I think it's as important for people of a non-Korean background to come and watch the film and to get to understand the history of the Armenians and everything that our ancestors have gone through, and that's just as important as people of Armenian background to come and watch it. Այժմ մեր հետ ունենք Ընկեր Քոքո Սողոմոնյան։ Ընկեր Քոքո, ինչ են ձեր դպավորությունները ընդհանրապես այս շարժաբատկերեն։ Շարժաբատկերը իրականում շատ լավ պատրաստված է եւ շատ արժեքավոր ուրեմն շարժաբատկեր մնա եւ պետք է ամեն հայ ասիգա պետք է որ անպայման
մենք խորներամ ժողովրդով երթանք նորեն դիտենք եւ մեր ինչպես որ սվեցավ շադրու գոմե պետք է մեր տրացիները մեր բարեկամները մարմատ ավստրալիացի ժողովուրդը պետք է որ անպայման աս ֆիլմը դեսնե եւ պատմությունը որ մեջ շատ լավ ծով ներկայացված է շատ լավ նպատակը կհասցնի իր գերին Որն էր ամենադպավորիչ բաժինը ցեզի համար։ Ինձի համար գազում ամենդպավորիչը շատ մդպավորիչ մասեր գային, բայց այդ մուսադաղի մեջ փերումը ինձի համար շատ կարևոր էր, որովհետև ցույց որ հայերը միմիայն իրենց վիզը Թուրքին ցերքը չդվին, նաև իրենք ունեցան այդ ուժը, որ թիմանան եւ կոնե որոշ չափով իրենց ինտիմատությունը ցցնեն։ Եվ այդ մուս գարձեմ որ ատմոսֆերայի մեջ փերումը շատ կարևոր էր որև մեր ասկի գեցված ծածուց մեկ կոմեն What were your thoughts on the film? I've been overwhelmed. I've known the story of our Armenian brothers and sisters but to see it portrayed so graphically knowing my grandfather also was a refugee the french took him to port said his story was very similar but not under those circumstances and I just for the people of armenia our brothers and sisters go and see this film spread the word more people need to know about it Սիրելիներ այժմ մեզի հետ է վերաբացվելի Հակոբ Սարգսյանը վերաբացվելի ինչ են այսօր ծեր դպավորությունները հոստում ֆիլմը իսկապես շատ մեծ դպավորություններով դուրս եկանք բացարիք ֆիլմն է գրնամատ մեկը վկայել խնդացինք հուզվեցանք եւ հիմնականը ինձ համար այն է որ բատկամը հստակ է բահանջկը հստակ է եւ խորիմ որ խոստումն ալ վերահաստատվեց եւ այդ ուղղությամբ հանկիստորեն կաչալերեն որ բոլորս կանք եւ այս ֆիլմը դիտենք եւ կաչալերենք որ ուրիշներ ալքան եւ դիտեն։ Ձեր ակնկալությունները այս ֆիլմին հանդեպ այսօր հակեցած են կամ ավելին գուսայիք եւ չդեսակ կամ ավելի նվազը գտեսնեիք եւ ավելին դեսնեիք։ Երկանթյոմը չենք դեր ինչ պիտի ակնկալենք, բայց մեր ակնկալած են ավելի լավ է։ Իսկապես shut love the love buzzing So what was your impression on the film Look it's a superb film I think any Australian has to see this film even apart from the wonderful message which operates on many levels historical level a great love story a tragedy but it is just a really well made film that I think any Australian must see it's one of the best films I've seen in a long time Սիրելի հերոստատի դողներ այժմ մեր հետ ունենք Ավստրալիա հոհիտյա գետոնական գոմիդեի ներկայացուցիչ ընկեր Հայկ Կայսերյան։ Ընկեր Հայկ, այսօր ինչ են ձեր դպավորությունները այս պահուս Promise ֆիլմի ցուցադրության ավարտին։ Իսկապես դպավորություններս բավական բադիվով ելա ես իրականության մեջ այդ ցուցադրությունեն գարձեմ 102 տարի է մեր ժողովուրդը կսպասե որ իր պատմությունը այս ցևով ցուսաթրվի աշխարհին շատ բարձ պատմություն է որ ամեն մարդ պետք է հասկնա եւ այդ ցևով հրամցված է ժողովրդին հակառակ որ որևէ ցևով փորձարու չեմ ես այս ջուղին մեջ միակ բանը որ գրնամ ասել որևէ անց որ ներգալա եւ դեսնե այս պատմությունը պիտի հասկնա հայոց ցեղասպանությունը ինչ է եւ ինչու հայտադը որքան կարեւոր է Ուրեմն ցեր գարձիկով ընկեր Հայկ այսպիսի շարժաբատկերներու պատրաստությունը կարևոր է հայկական հարցի քարոշչական աշխատանքի մեջ։ Անշուշտ տեսած ենք շատ մեծ պատմություններ ցուսադրված դեսայերիզներու կամ ֆիլմերու միջոցով, բայց մերը քիչ ավելի դժվար է գալի հոսացնելու եւ օգուտը տեսած ենք մեկը չիգա որ չի դեր հրյական պատմությունը մեկ կարևոր ծևը անշուշտ դրոսներում է տասավանդվելով է եւ այդ մեկը գլա եւ գործենք մենք ալավելի ներմեր թադին բարակային բայց մույս ծևը որ գնալ ալավելի ժողովրդի գահասի եւ ավելի հասանելի դառնա շարունակական օրեն ֆիլմն է եւ մեծ քնահանդանքի արժանի է բարոն Քրքորյանը ասված օքին լուսավոր է եւ ինքը
մեզի այսպիսի լեգեսի մտցեց, որ գրնանքը բարդանալ եւ բոլորը որ մասնակցեցան այս բոլոր իրականություն դարձնելու եւ նաեւ հոս ավստրալիո մեջ անշուշտ միասնական աշխատանք ցուսաբերեց հայտարի անսնախումը գոյթա երդասարտական միությունը եւ նաեւ բարեկորզական ընդհանուր միությունը իրարու հետ աշխատելով նույնիսկ գրցանք լավագույն ցեվով այսօր առաջին անտրանիկ ցուսադրությունը ունենալ բայց աբակային դեսենք ավելի կարևոր ցուսադրությունները որ սինեմաներում մեջ տեղի պիտի ունենա եւ մեր քաչալերանքը պետք է լա մեր ժողովրդին որ անպայման ներկա գտնվին այդ առաջին շաբաթա վերջին ներգալան չսպասեն երկրորդ շաբաթվա երրորդ շաբաթվա այդ առաջին շաբաթա վերջը ամենեն կարևորն է գգարձեք որ նման աշխատանքներ բادرաստություններ երդասարտներուն ավելի հասանելի է քան այլ քարոշչական ծևերը որ գործեկրենք երբեմն այո գգարձեմ որ որքան որ մեր պատմությունը հիննա ասենք թե դարիներ անցնի ավելի կարևոր է որ այսպիսի հասանելի ծևերով մեր երդասարտության դասավանդենք բայց ավելի կարևորը հանրության օդարները որ դիտեն այս ֆիլմը պիտի հասկանան հայոց ցեղասպանության ցավը մեկ անձիմը պատմությունն է բայց եթե կգնաբադես ադիգա 1.5 միլիոնով պիտի հասկանաս որ հայոց ցավը ինչ է հայոց պատմությունը ինչ է հայտադի ինչ է եւ ինչու թեր մենք պահանջադեր ժողովուրդ կմնանք So what were your thoughts on the film? Well, it was a great production, obviously. It's grand. I didn't realize it was this grand. I didn't know that I didn't know much about the movie originally. However, it was very explicit. It was very well designed so we could follow the story very easily. The dialogue was a bit strange because I'm expecting a little bit of Armenian, yet it was English. But in general, it was fantastic and well done. So congratulations on bringing it to us firsthand. And hoping that it'll get a lot more reviews in the future. Այժմ մեր հետ է Հոմիշա Չանային Վաճուտինեն Անգերուի Կարլա Քվրյան։ Անգերուի Կարլա, ինչպես է ինձ ձեր դպավորությունները այսօր այս շարժաբատկերը։ Can I speak in English? Yes, of course. All right. Thank you for the organizing committee first of all to encourage us to come to this premiere. I would encourage everybody to come and see this fabulous movie. It exceeded my expectations. It's a beautifully written love story combined with the atrocities of the Armenian genocide. And I hope that every Armenian brings a non-Armenian with them to see this movie and be educated by it. So thank you very much. So what was your impression on the film? It was emotionally draining. I felt a part of me is sort of just being crushed, but I felt rejuvenated. I felt happy. I felt a sense of relief that finally our story has been told. And there's no hiding from it from here. So in a way, I think the Kolokosian family is very happy. And I think my grandparents and my ancestors, they're happy that their story's been told. Այժմ մեզի հետ է սիրելի հերոստատի դողներ համասկային շրջանային վարչության ադենաբեթ ընկեր Վիկեն Քալողյան։ Վիկեն, ինչ են ձեր դպավորությունները այսօր խոստում ֆիլմին։ Շիտակ անգեղձը լալու համար բավական աստված եմ, մանավանդ վերջին վարգյանները։ Պարսորակ շարժաբատկերմնը, որ պատրաստված է, պետք է պոլոնից հբար դնլանք, որ նման իրակորզումը եղած է, հակառակ որ գրնալա մի քանի տարի հաբաղումով, ցական պետք է որ ասել, որ հբար դենք եւ կկաչարենք, որ մեր ժողովուրդը խորներամ եւ իրենց բարեկամներով, մանավանդ ավստրալիացի բարեկամներով հաջախեն շարժաբատկերի սրահները։ Շնորհակալություն եւ Վիկեն, ձեր ակնկալությունները այսօր բոլորը ընդառաջված սկացիկ կամ ավելի նվազը կսպասեիք, ավելի դեսա Դարբեր բաներ դեսա, ասենք մականորեն չեմ մսեր որ ճշգրիտ բաներ կամ մեջ անիմաստով որ ասենք նկատի դառնենք որ ուղղակի դոկումենտարի մեջ ասիկա այլ շարժաբատկերը անոր ամառան մոդեցումը դարբեր է սակայն իբր որակ շարժաբատկեր որոնք գործենք օդարներուն ցույց տալ բավական լավ եւ որակավոր մեկ շարժաբատկեր է So what was your impression of the film? Well, I thought it was entertaining, informative, and at the end I had a tear in my eye.
and I recommend that anyone interested should see this film. Whether you know about the Armenian genocide or you don't, you will be moved by the story itself, but I found it truthful, entertaining, and informative. So what was your impression of the film? Fabulous film. Incorporated a lot of facts that we grew up knowing about that would encourage other people to come and watch it who are not familiar with the history of the Armenians and the genocide that they had to endure. Իսկ այժմ մեզի հետ է Դիգին Հարիետ Անդրեասյան։ Դիգին Հարիետ, ինչ են ձեր դպավորությունները այսօր Promise film-ին։ Դիգին Սևակյան, իսկապես ոգևորված մնացիմ, իսկապես դպավորված մնացիմ։ Իրապես The Promise film-ը կատարած է իր խոստումը, կատարած է իր խոստումը իր բարերարի դիմաց, կատարած է իր խոստումը գործունյամ արմինների դիմաց և կատարած է իր խոստումը հայ ազգի դիմաց և ամեն մարդ, ամեն հայ ոչ թե միայն մեկ անգամ, այլ թե անգամներ պիտի տեսնի այս ֆիլմը և ավելի ու ավելի կթարմանանք մեր հոգու մեջ, մեր պարտ կկատարելու մեր նահատակ սուրբերին և նաև քաջալերենք խումբեր մեզ հետ քաջալերենք և վերենք այս ֆիլմը դիտեն և շարունակենք մեր պայքարը այս ճանապարհին։ Շնորհակալություն, Դիգին Հարիետ, շնորհակալություն։ Հաջողություններ և մեծ շնորհակալություն Ավստրալիո հայ դատին, հայ բարեգործական միության և հայ երիտասարդոց միության։ So what was your impression on the film? It was great. It was very intense and quite heavy. Obviously a few tears and I don't think there was a dry eye in the house, but very important and it was incredible. Ուրեմն գրին անգամ բարոն Քայլար Միքայելյանի հետ ենք այս անգամ շարժաբատկերի ցուցադրության ավարտին։ Ինչ են այս անգամ այս բահուն ձեր դպավորությունները, Քայլա։ Նորա հրաշալի պատրաստություն է, հրաշալի արտադրություն է։ Կմնա միայն ու միայն մեզի մեկ բան՝ քաջալերել, ինչպես նախորոքսի, առնենք մեր բարեկամներ օդարները մեզի հետ տանենք, որպեսզի այս հնարավորի չապ շատ մեծ թիվով օդարներ այս ֆիլմը տեսնեն։ Միայն այդքան։ Շնորհակալություն, Քայլար։ So what were your impressions on the film? Well, I think it was great. I think it had a great impact. It covered all the bases. It covered the family, the love story, the love triangle, the military side, the political side, the disaster of it all. I felt it could have benefited more from a little more brutality and showing the blood and the horror a lot more to give that leverage to the tragedy of the story. Other than that, I think it was great. It showed the Musada, I don't want to give too much away, the Musada angle. It was great. I think it covered it. Yeah, it was very touching and emotional and cathartic, I thought. Thank you. Great. Thank you very much. Սիրելիներ, այժմ մեզի հետ է մեր հարգելի Թադե Քարամյանը։ Բարև Թադե, ինչպե՞ս եք։ Բարև Թադե, դուք ինչպե՞ս եք։ Թադե, վստահ եմ մեծ հետաքրքրությամբ եկած եք այսօր այս շարժաբատկերին, արդյոք ինչ են ձեր ակնկալությունները, ինչպիսի բան կսպասեք տեսնել։ Անշուշտ, ճիշտ ասած, շատ ուրախ ձևով ենք մոտենում այս ֆիլմին։ Շատ ենք լսել, որ մեր սիրելի հանգուցյալ Քրքորքինը իր փափակն էր, որ այս պատմությունը, մեր ցեղասպանջ փափությունը փոխանձեր բոլոր աշխարհին։ Սպասում ենք, որ տեսնենք այդ միջոցը և ինչպես է կարող մեր նոր սերունդին և նույն ժամանակ մեր ոչ հայերին գրավել այս պատմությունը։ Իսկ Թադե, ինչ է ձեր գոչը մեր հանրության այս շարժաբատկերի առումով։ Ես առաջարկում եմ բոլոր մեր հայ ազգին, որ գաք և քաջալերեք այս հոյակապ ֆիլմը, տարածեք պատմությունը, բոլոր ավստրալիո համայնքին բացադրեք, որ ինչ է այս ֆիլմի իմաստը, որ ինչքան շատ անձեր կարողանան տեսնեն և մեր պատմությունը փոխանձվի բոլոր աշխարհին։ So what were your impressions about the film? I thought it was amazing. It was so powerful. I honestly was crying so much because there was a love story in there and then we saw what our ancestors went through. It was a very moving picture and I think this was an awesome media outlet for people to see the genocide and for everyone to learn about what happened in 1915. So it was awesome. Yeah, I highly recommend everyone to watch it.
And for me, it was like, I watch a lot of war movies. Everyone watches Schindler's List and other powerful movies like that, but this was different because it's what our ancestors have been through. So yeah. So what were your thoughts on the film? Look, I thought it was exactly what our cause has needed, really. What we've been waiting 102 years for. A movie that's easy to follow, easy to understand, because the story really is a simple story and something that should touch every man. And I think this movie has done a really good job, and all credits should go to everybody from Mr. Kerkorian through to the producers, the actors, the cast. They must have gone through a lot to make that, and you know, we're just humbled to have our story recorded in Hollywood.